Սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործություններ 17 թվականին գրանցվել է 13 դեպք, 16-ի 8 դեպքի դիմաց, այսինքն 5 դեպքով կամ 62.5%-ով ավելի, նշված 13 դեպքից ընդամենը 1 դեպք է, որը չի բացահայտվել, այս պայմաններ գտնվում է քննության փուլում։ Ավելացումները, ճիշտացած պատճառները մենք ընդհանուր առմամբ տարվա վերջի ամփոփելու արդյունքում, այդպես կոնկրետ առանձնահատկություն, որպես այդպիսին, թե սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործությունները ինչի են ավելացել, այդպես ես ուսումնասիրություն չունենք դեռևս, բայց այս դեպքերից ընդամենը մի դեպք կար, որը շատ հասարակական հնչողություն ստացավ և այդ թվում նաև միջազգային որոշակի դրսևորումներ, խոսքը վերաբերվում էր Չինաստանի ժողովրդական հանրապետության մի քաղաքացու, ով զբոսաշրջիկի կարգավիճակով եկել էր Կորգիրա, հայտնել ուղեկցել իրանց մինչև Երևան, հա, բայց ուղեկցել էր մինչև Խոսրովի անտառին հարակից տարածք և այնտեղ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ էր կատարել այդ չինացու նկատմամբ, և հետարքին ինչումն էր, որ ինքը լինելով չինացի արդեն մուտքն ընկած ժամանակ տեսնում է, որ անտառից ավտոյ է իջնում և մի կերպ ազատվում է նրա ձեռքից և մոտենում այս ավտոմեքենային կանգնեցնելու, պարզվում է, որ ավտոմեքենայի վարորդը բնապահպանական տեսուչ, իսկ ուղևորուհին Գերմանիայի քաղաքացի բնապահպան, և այնքանով էր մեր դժողի բախտը բերել, որ այդ պահին և նաև մեր, որովհետև այդ պահին ինքանձերենով հաղորդակցվել էր գերմանացու հետ, գերմանացին ինչ-որ մի կեր վարորդին էր փոխանցել իրավիճակը, և ստացվեց մի ինտերնացիոնալ գործ, դուժողը չինացի, վկան ականատես, վկան գերմանացի, և քննությունը կանգնեց մի խնդրի առաջ, որ մի շաբաթից պետք է չինացին մեկներ հանրապետությունից, 12 օրից գերմանացին պետք է մեկներ հանրապետությունից, և այս տիպի գործերը մեծ հաշվով այդ ճամկետում ավարտել, շատ դժվար էր, որովհետև մենք պետք հաստանային դատաբժշկական փորձակնություններ, հետկապանական փորձակնություններ, եզրակացություններ, ինչևէ, արտակարգ ռեժիմով քննվեց գործը, որում քննվեց բոլոր առումներով, և փորձակնությունների առումներով, և առերես հարցակնությունների, մեկ անգամ առերես հարցակնությունները այն ծավալով էինք իրականացրել, որպեսզի դատարանում հակընդդեմ հարցման իրավունքը շատ հեշտությամբ կարողանային իրականացնել, որովհետև այդ քաղաքացիների հեռախոսահամարներ, Skype-ի հասցեներ, էլեկտրոնային փոստի հասցեներ ամեն ինչ ամրագրել էինք, նույնիսկ դատարանում այս պահին գտնվում է դատական քննության փուլում գործը, պաշտպանները նեսրտել էին, թե այնպես է քննել, որ պաշտպանության տեղ չեք թողել, բայց ինչևէ, կուզենայի առանձնացնել այս գործը բռնաբարության կամ բռնաբարության փորձի։ Ոնց է պատկերացնում քննությունը, եթե ինքը այստեղ չի մենք քննությամբ ուրեմն և ցուցմունքների և առերեսումների միջոցով և փորձակնությունների միջոցով հիմնավորել ենք անցավոր առարկը, ընդ որում անձը նաև իրեն մեղավոր ճանաչել է կատարված առարկի մեջ, և գործը ուղարկել ենք մեղադրական եզրակացության դատարան։ Դատարանում, եթե դատարանը, ոչ թե եթե, այլ բնականաբար ըստ կոնվենցիոն պահանջի իր դեմ ցուցմունք տված անձանց հարցադրումներ կատարելու անվաստանյալի իրավունքը պետք է իրացվի, դրա համար կհրապարակվի նրա ցուցմունքները և առերես հարցակնության արձանագրությունները դատարանում, անհրաժեշտության պարագայում դատարանում կապի համապատասխան միջոցների միջոցով կապահովի նաև նրա հակընդդեմ հարցման իրավունքը, և կարծում եմ առաջ չընկնենք, բայց կարծում եմ, որ մենք սրանով կունենանք մեղադրություն։